Սիրելի հայրենակիցներ, նոյեմբերի 17-ը ուսանողության միջազգային օրն է, որը ավանդաբար նշվում է Բարգավաճ Հայաստան կուսակցության երիտասարդների միության կողմից։ Միջոցառումները լինում են հագեցած ծրագրերով, որոնք նպատակ ունեն ուսանողի համար այդ օրը լիովին դարձնել տոնական։ Միջոցառումներից առավել կարևորներից է Գայք Ծաղկյան բարեգործական հիմնադրամի անվանական կրթաթոշակների բաժանումը, որից այս տարի օգտվեցին 300-ից ավելի պետական և մասնավոր բարձրագույն ուսումնական հաստատությունների ուսանողներ, որը նպատակ է հետապնդում օժանդակելու երիտասարդին ֆինանսապես, որպեսզի նրանք կարողանան կենտրոնանալ կրթության և գիտելիքների ամրապնդմանը։ Կրթված երիտասարդը մեր երկրի վաղվա օրվա կայունության և հզորացման երաշխավորն է։ Միջոցառումների շարքը, որը մեկնարկվել էր մարզերում, եզրափակվեց Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կայացած շքեղ համերգային ծրագրով, որին ներկա հայկական էստրադայի լավագույն կատարողները անմոռանալի հիշողություններ պարգևեցին ներկա մի քանի հազար երիտասարդներին։ Անվանական կրթաթոշակառուներին և համերգի մասնակիցներին ողջունեց Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ պարոն Գագիկ Ծաղկյանը, շնորհավորելով ուսանողներին իրենց տոնի արդիվ, կարևորեց երիտասարդների կրթված և մրցունակ լինելը, որի շնորհիվ մեր երկրի կունենա կրթված և զարգացած երիտասարդներ, միշտ պատրաստ դիմակայելու այն բոլոր մարտահրավերներին, որոնք առկա են մեր պետության առջև։ Մեր կուսակցության գաղափարախոսության ու ծրագրային դրույթներին համահունչ մշտապես մեր երկրի քաղաքացիների կողքին ենք։ Համոզված ենք, միայն շարունակական աշխատանքով, հոգատարությամբ և ուշադրությամբ կարողանանք հաղթահարել բոլոր դժվարությունները, իսկ մեր կուսակցությունը և նրա նախագահը հայրենասեր և ժողովրդամետ գործերը լինելու են շարունակական։ Սիրելի ուսանողներ, շնորհավորում եմ ձեզ ուսանողների միջազգային օրվա արդիվ, մաղթում նորանոր բարձունքներ, գիտելիքների շարունակական աճ, ի նպաստ մեր հայրենիքի, մեր ժողովրդի։ Շնորհակալություն։